Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման կենդանիները, գնացինք առաջ. Բենու, բա դու գիտես ոզնիները ոնց են սեքս անում, չէ աղբեր ոնց, շատ զգուշ ապեր. Ասմա որդը գնում է տրինաժորնի զալ, ընդհանը պարապում դառնում է կլիր. Այն ոպշը մեր ու աղջիկ գնում են թութակ առնելու, տենում են է տոպշի խանութում միատ թութակը ոպշը մնացի, հարցում եմ ասում եմ բախի սրան չեն առել, որ ես մեկն է մնացի, մտ եսի ոպշը բարտելում է մնացի, ենդ էի թութակ նա տենց ես աղջիկը հանված մանա գալի, տան մեջ մեկ էլ ես թութակը նայում ասում է, յարը, ես թազը աղջիկ ենք ստացե, մեկ էլ էդ պայն մերն է սպալնից ատեն սկամբենացիով բանով դուս գալի, մեկ է խրումը մորն ատեն, յարը, վայ քոր ասում ես, ոտում մամա ռոզան էլ ա փոխվե, հա, մեկ էլ հելն է դրան զանգը տալի, մտնում ընդրս մեկ էլ ես թութակը խրումն եմ ստացեմ, յարը, հորը սրը զաթո կլենտները նույնն են մնացե. Ալա ոպշում ես գել աղվեսը մեկը մողեսը նստած ուրում են իրանց համար, ալա ոպշում ուրված կայ վլրված ես սուշնյակը կոխում ես մողեսի մոտ, ալա սում այդ թմ գետի մոտ մետ ջուր խմեմ գամ էլի տղեք տեղ չէ թար, ալա այդ թմա գետի բերան տենում ես կոկոր դիլոսը լրված է իր համար, տենում ես մողեսը ճոճելով գալիս, ալա մողեսը սում ինչ բանի ես, ալա սումը բան չէ լավ կայֆեմ ասում այն է տղեք մետ թպերի մոտ են ասում թե ուզում ես քաշես մի երկումուղ գնաթում մետ ուրցեն է, արա ոպշում ես կրակադիլը հլլմը տենց ապել թապել էթմը թպերի մոտ մեկ էլ ես գելը տենում այս աղվեսին ես մորը հորս սրև ես մողեսն ես իշկել ջուրախըմ է։ Ես հավա ակլորին SMS ագերում, ասմա լսի արի պաղկվոցի խաղանք, եթե ինձ գտար կարաս կոխես, ասմա եթե չգտարել ես մարգոյնց բաղջեն թթի ծառի հովին նստած եմ։ Արես նապստակի իրամը լրված ալնը մեկ էլ է սարչը գալի ասմա, արա նապո արություն չես տեսե, արասմ արուցի ինշկլիր է սարա, որ է սարուցի տեսաց ալեմ, արուցի պերան է կուն եմ, բան մեկ էլ է սարուցը որդիս որդել մրանչալով ալնը մաթը պերի տատից, խաղպես չես ճոգում ինչ ես խոսում, որ ասում է արկաջան, ծավը տանեմ, դու ունձի սխալ ասկեցար ասում է, ես պրոստ ուզում էի արջից խոսկ կաշեի։ Արա մեկ անտարում ոպշում կլիր անում կցում է դուս ուզում է շրից արգիտակ, մեկ էլ է պայն օցը ուրած գալիս է, սրով կլիրը տենում է շշկրում է, մեկ է մոտի կանում է սկլրին ասում է, արա այն մալակասոս ես եսքան պստիկ ես, բայց արդեն երկու հետ ձու ես ացե։ Ես նապաստակը գալի տենում է արջը ժաժը տալի ու երկում է, բալշայա գարադա, բալշայա գարադա, մեկ է կլիր անում կցում է դուս սենց անում, մայլինկա եստրանա։ Արա այս ագրամը ոպշում ծարի վրիս տենում է, ես գելը ոպշում պծերի հետ գույատ անելով մաշնով էթալուց այլ, կորումը վերևից ասում, արա գել, արա ասում, կարմի գլխար կարա անտարով կարկանդակա տանում տատիկին, դու հելել ես ես լրպերի հետ գույատ ես անում, արա գելա բրնի կեր ասում այդ դեպին, գելը ֆրում ասում, արա ինչ կլրիս տատիկ, արա ինչ կլրիս կարկանդակ, ինչ կարմի գլխար, արա ասում, վայ ցավը տանեմ լրիվ խառնի միր, արա մոռացել էի, որ դու նոպագածի գելն ես։ Ես լոսը ոպշում յոբր տերարիստ ալնում, արա քանի կենթանու ոպշում անտարում բրնաբարում է բան, արա բրնում սրան տանում դատում փագում են էլի, արա մեկ է մի շապատ անցնում է խաբարը գրգում է վրոձի լոսը բերդիս փախելա, արա սաղ կենթանիները խառնված իրար ամեն մեկը մի տեղեթում պախկվում են բան, ես նապաստակը հելնում սիրուն մտնում է իրա պուջուր բունը, նատ է պրոպկա նավսեպիս ես խթում է որի ծակին, հանգիստ պարկած է իրա համար, մեկ է լսենց ձենա գալի, թու մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։